Վերջերս Mobil Start ավտոդպրոցում անցկացվեց սեմինար պարապմունք։ Այս ավտոդպրոցի նոր մասնաճյուղը, որը գտնվում է Մայրաքաղաքի Խանջյան 13-ահասցեում, ինչպես Mobil Start-ի մյուս մասնաճյուղը, որը գտնվում է Մարգարյան 29-3-ահասցեում, հագեցած են հարմարավետ ու ժամանակակից սարքավորումներով կահավորված լսարաններով։ Յուրաքանչյուր ոք, ով կցանկանա հիմնավորապես սովորել ավտոմեքենա վարել, այստեղ կարող է գտնել ամենաանհրաժեշտը։ Mobil Start ավտոուսուցման բարձրագույն կենտրոնը հիմնադրվել է դեռ 2003 թվականին Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիային կից։ Աշխատանքի այս երկար տարիների ընթացքում հասցրել է ունենալ մոտ 10,000 շրջանավարտ։ Այս ավտոդպրոցը միակն է Հայաստանում, որը գործում է Հայաստանի ավտոմոբիլային ֆեդերացիայի և կրթության գիտության նախարարության կողմից տրամադրված լիցենզիայով։ Այս ավտոդպրոցը դասընթացներն անցկացնում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2007 թվականին հաստատված ծրագրերով։ Դրանք իրենց մեջ ներառում են ինչպես տեսական, այնպես էլ գործնական պարապմունքներ։ Տեսական դասընթացների ժամանակ ուսանողները հանգամանալից ուսումնասիրում են ճանապարհային երթևեկության կանոնները, ինչպես նաև ծանոթանում են անվտանգ երթևեկության կանոններին։ Իհարկե, այս գիտելիքները առաջնային կարևորություն ունեն հմուտ և արեստավարժ վարորդ դառնալու հարցում, քանի որ մինչ ավտոմեքենայի ղեկին նստելը, անհրաժեշտ է իմանալ այն կանոնները, որոնք սահմանված են երթևեկության բոլոր մասնակիցների համար։ Գործնական պարապմունքների ժամանակ բոլոր ուսանողներին հանգամանալից ներկայացվում են այնպիսի նրբություններ, որոնք կարող են պատճառ դառնալ վարորդական իրավունքի քննությունների տապալման համար։ Այս ավտոդպրոցի առավելությունն այն է, որ այստեղ ավտովարման հմտություններ կարող են ձեռք բերել ինչպես բոլորովին սկսնակ վարորդները, այնպես էլ այն վարորդները, ովքեր ցանկանում են տիրապետել նաև այն ունակություններին, որոնք անհրաժեշտ են ճանապարհային և եղանակային ոչ սովորական պայմաններում անվտանգ երթևեկության համար։ Դա իհարկե յուրաքանչյուրին թույլ է տալիս անհրաժեշտ հմտություններ ձեռք բերել արեստավարժ վարորդ դառնալու համար։ Անհրաժեշտության դեպքում Mobil Start-ում դուք կարող եք լիարժեք պատրաստվել վարորդական իրավունքի քննությունների։ Այսպիսով Mobil Start-ը Խանջյան 13A և Մարգարյան 29-3-հասցեներում գործող դպրոցներով պատրաստ է ընդունել ցանկացածին, ով հենց այս պահին որոշում կայացրեց դառնալ ավտովարող։